Տեսեք, բազմաթիվ նյութեր են շրջանառվում մեր բոլորի մասին։ Սուտ, կեղծիք, էս սրա մարդն է, Միշիկը, Սաշիկը, Գրիշիկը, Սերժիկը, Ռոբիկը, բոլորը բոլորի մարդիկ են, բոլորը։ Մենակ իրանք ոչ մի բանի հետ կապ չունեն։ Ոչ մի բանի։ То դուք մտածեք, որ դուք Ալիևի ու Էրդողանի մարդիկ եք։ Իմ հարցազրույցից մի փոքր հատված են կտրել, դրել են գովազդի տակ ու պտտում են, որ իբր ես իմ համաքաղաքացիներին ասել եմ, որ թուրք ու ադրբեջանցի են։ Հիմա այդ հատվածը ես կդնեմ, ուղիղ եթեր էլ գնում է լայվով։ Մի հատ բոլորս կտեսնենք, որպեսզի դուք պատկերացնեք սրանց ճղճիմության աստիճանը։ Որովհետև բառացիորեն ասել եմ, որ փաշինյանականների կողքին ու իրենց սատարում են թուրքերն ու ադրբեջանցիները, իսկ գյումրեցիները այդ երկու ազգությունների հետ կապ չունեն։ Այդ հատվածը, որ գյումրեցիները այդ երկու ազգությունների հետ կապ չունեն, կտրել են, գովազդի տակ են դրել առաջի հատվածը։ Խնդրում եմ ձեզնից մի րոպե է դա տանելու։ Մի հատ էս հատվածը նայեք, անցնենք առաջ։ Իմ հզոր համայնք կուսակցություն, Ռուբեն Մխիթարյան, քվեաթերթիկ, համար 9։ Պլյուս մինուս ճիշտ են օգտագործում։ Բայց փաշինյանականները հրճվում են, ասում են, որ գյումրեցին մեր կողքին է։ Հիմա իրենց կողքին է, թե այն անձանց, ովքեր իրականությունը ցույց են տալիս մարդկանց, թե ձեր օրինակ։ Իրենց կողքին ադրբեջանցիներն ու թուրքերն են, գյումրեցիները տվյալ երկու ազգությունների հետ կապ չունեն։ Այդ հրճվել բառը իրոք բնորոշ է իրենց, որովհետև մենք տեսել ենք, թե իրենք ինչպես են հրճվում ցեղասպանության հուշահամալիրում կանգնած ապրիլի 24-ին։ Այդ հրճվանքը, որը ավելի շատ կենդանական ցինիզմի է նման, իրենց շատ բնորոշ է։ Գյումրեցին նման մարդ չէ։ Գյումրեցին նման մարդ չի։ Գյումրեցին այդ երկու ազգությունների հետ կապ չունի։